Ernest Tumanyan, Karyakner. Տիեզերքում աստվածային միջամփորդ էիմ հոգին, երկրից անցվոր երկրի փարքին անհաղորդ էիմ հոգին, հեռացել է ու վերացել մինչև աստղերը հեռավոր, վար մնացած մարդու համար արդեն խորթ էիմ հոգին. Աստեղային երազների աշխարհներում լուսակատ, մեծ խոհերի խոյանքների հերուներում անարատ, անհիշելի վերհուշելի մշուշներում նրբաղոտ, երբեմն ասես, զգում եմ ես, թե կհասնեմ նրա մոտ. Ազատ օրը, ազատ սերը, ամեն բարիք իր ձեռքին, տանջում, տանջվում, որոնում է ու դժբախտ են ակրկին. Էյ անխելք մարդ, երբ դի թողես ապրողն ապրի սրտալի, երբ դի ապրես ու վայելես ես աշխարը շենուլի. Այստեղ մի վսեմ խորուրդ է ապրում, ծանր վեհության պիչած երկնքից, այստեղ սրբազան մի շունչ բուրում, մեզ վեր է տանում աշխարհի կյանքից, մի շունչ, մի խորուրդ, մեծ հրաշալի, խառնված հայոց մեր խորունք հոգուն, և որքան դարեր, դարեր են գալի, մենք միշտ հավատով, մենք միշտ աննկուն. Բարձր է հնոց աշխարհքն հայոց ու մասիսը երկնադետ, իմ խոր հոգին էն բարձունքին խոսք է բացել նրա հետ, անհաս բանից, սկզբանից, երբ չկան էլ դեռ չկար, մինչև վախճանն անվախճանի քննում է դարեդար. Առատ, անհատ, աստծունման միշտ տեղալուց հոգնել եմ ես, հոգիս ծարավ սրան նրան մտիկ տալուց հոգնել եմ ես, մինը պիտի գար իմ դեմը ճոխ ու շրայլան հաշիվ, ամեն ճամփումը սպասելուց ու փնտրելուց հոգնել եմ ես. Ամեն անգամ քոտվածից, երբ մի բան ես դու տանում, ամեն անգամ, երբ նայում եմ, թե ինչքան է դեռ մնում, զարմանում եմ, թե ով շրայլ, ինչքան շատ ես տվել ինձ, ինչքան շատ եմ դեռ քեզ տալու, որ միանանք մենք նորից. Ես շնչում եմ միշտ կենթանի աստծո շունչը ամենուր, ես լսում եմ նրա անլուր կանչն ու հունչը ամենուր, վեհացնում է ու վերացնում ամենալուր իմ հոգին, տիեզերքի խեր մեղեդին ու մրմունջը ամենուր. Ես է, որ կա, ճիշտ ես ասում, թասը դբեր,
Esel kerta hans yerazım tasıt ber. Կյանք նոսում է տիեզերքում զնգալեն, մեկ նապրում է, մյուսն սպասում, թասը դբեր։